Пототвір, карусель, є стоєрка в авучем носел. Пототвір, пототвір, є стоєрка в авучем Gake zinç pestane. Ma? Ripsime Seropian, 21 tarekan, amusnatsats che, usanov e. Ma mes ekar? Ma? Արտակ Երանոսյան, 28 տարեկան, ամուսնացած չէ, չի աշխատում։ Ինչ ենք ուզում ճարել։ Բարի գորի, առաջ։ Արցի առաջ։ Ինչ հայվը չեմ ջոնք։ Բարի գորի, բաց թողեցի առաջ։ Ինչ է։ Եթե փողը պետք ձեզ, իմ մոտ փող չկա։ Ավելի լավ է ձենդ կտրես քո օկտի համար եմ ասում։ Բայց մոտս փող չկա, տղես ջան։ Փողը մեզ չի պետք, փող ուրիշին ա պետք։ Մեզ Լյովիկից բարերներ ենք վերել։ Հասկացա՞ր։ Հա, Լյովիկից։ Հա։ Ինչը մոռացել ես, որ պարկի ժամկետը լրացել է։ Ո՞ս լրացել է։ Երկոր կա դեռ։ Կա երկոր, գիտենք, էլ չենք մոռացել։ Մեզ Լյովիկը ուղարկել է որ ստուգենք, ոչ ես մոռացել այդ մասին։ Ինչ չմատած որ կարաս հանգիստ ապրես էլի քո համար։ Չէ, տղեր ջան, հիշում եմ որ պարտքեմ, պարտքս կփակեմ։ Լյովիկին ասեք որ ոնց պայմանավորվել են դենց է լինելու է։ Հետո բացի դրանից ես երբ ուշացրել եմ, հետո տոկոսներով եմ տվել։ Տեսա, մենք կատակներ չենք սիրում, չտվեցի, շամպես կսատկացնեն։ Մանավանդ որ Լյովիկից ազատ գործելու հրաման ունենք։ Դե հաջողություն։ Հաջողություն, տղեր ջան, կտամ, անպայման կտամ։ Նարեկ Սերոփյան, 32 տարեկան, ամուսնացած չէ, Արտակի ընկերն է։ Ավա եկել ես, մի քիչ շուտ գայր, էլի։ Փոխանակ ես ասեմ դու ես ասում, որ ես այ աղբեր։
Ուր պետք է լինեմ, ստեղ քեզ էի սպասում։ Լյովիկը մարդ էր ուղարկել հետևիցս։ Երկու հոգու։ Պարտքի մասին էին հիշացնում։ Չէ, դրա համար էս սպորտմաց։ Հետո բա։ Հետո որնա։ Թարսի պես մերս աշխատանքից դուրս է եկել։ Մեկը չկա, որ պարտքով փող վերցնեմ։ Ինչ եմ անելու չգիտեմ, երկու օր է մնացել։ Ես կողնակ զարմանում եմ, գիտես։ Մարդը դա մոլկուր ունենա ու մտածելու բան ունենա։ Գնա պարտքով վերցու։ Սաղոր գնում է բանկից փող ա վերցնում օրը մեջ։ Մարդն էլ Ամերիկայա ուղարկում ա, ինչ ես էլ մտածում։ Գնա ասա փող դու պարտքով։ Քեզ 100 անգամ ասել եմ։ Քդիբի մեկնա։ Մի կոպեկ փող չի տալիս։ Վերջին անգամ էլ գնացել եմ մոտը, ասում ա, «Էս իմ տան վերջի հացի փողն ա»։ Հազվել ամսը հանել։ Չի տալի։ Որ տա։ Ինչ ես առաջարկում։ Կտրենք տունը։ Ոնց ուզես։ Ես դրա մասին քեզ անընդհատ ակնարկում եմ, լսացնում եմ, դու չգիտեմ կամ չես հասկանում, կամ էլ քեզ չհասկանալու ես տալի։ Ես էլ քեզնից գլուխ չեմ անում։ Այ ինչի՞ չէ որ։ Տար, ավել փող դուրս գա։ Չգիտեմ։ Արա մորքուրս ա։ Հարազատ մարդ ա։ Ես այսքան ժամանակ հարազատ մարդից ոչ մի բան չեմ գողացել։ Դե որ ես Լյովիկից փախածել մնա։ Բա ի՞նչ պետք անես ոչ դրանից։ Կարևորը փողը դուրս գա։ Ի՞նչ տարբերություն, տանելը տանել է, էլի։ Այդ չգիտեմ։ Բայց պետք ա լավ կազմակերպենք, ո՞նց ենք անելու։ Պետք ա ոչ մի կասկած չլինի։ Դրանից էլ հեշտ բա։ Հենա տունը մոտկու ելկում ես, էլի։ Իմացի, երբ տունը մարջինում, մտնենք, սիրում մեր գործ անենք, դուրս գանք։ Ամենը ավելորդ գլխացավանքի մեջ չենք ընկնում։ Երկու օր ա մնացել։ Պետք ա շուտ կազմակերպենք։ Բացի դրանից ես Լյովիկին լավ գիտեմ։ Էնի փողի հետ կատակ չի անում։ Այ ախպեր, էլ ոչ ես կողմ ենք ընգնում, ոչ են կողմ։ Իմացի տունը երբ մարդ չկա, մտնենք սիրում այդ գործը անենք ու դուրս գանք։ Ես քեզ լուրջ բարում ասեմ, բերանդ ես բացում։ Պահ, ինձ ի՞նչ կա։ Գնա Լյովիկին փողերը տու։ Ճիշտ են ասում, էլի, որ գողը տնից է անում։ Եզին գոմի պատուհանից էլ են հանում։ Ես ոնց որ ազգացենք, այ իրար։ Հա։ Վերջ, գործը պատրաստ է։ Մենայ ոնց ենք անում։ Հա, հասա։ Նարեկի ու Արտակի համար դա գողության առաջին դեպքը չէր։ Նրանք մի քանի անգամ արդեն իրենց ֆինանսական խնդիրները լուծել էին թալանի միջոցով։ Արտակին, որը շատ մեծ պարտքեր ուներ, նույնիսկ չմտահոգեց այն փաստը, որ պատրաստվում էր գողություն անել հարազատ մորաքրոջ տանից, մանավանդ որ վերջինիս հետ հարաբերություններն այնքան էլ լավ չէին։ Սպասում ենք դուրս չի եկել։ Ինչ իմանամ, այսօր պետք ա գյուղ գնար։ Կարո՞ղ ա փոշմանելը չի գնալու։ Դժվար, դժվար։ Եթե փոշմանածը լինի, մեկ ա պետք ա մտնենք, ես էլ օր չունեմ, ժամանակ չունեմ։ Չէ, ասկսե, իրենք տանամ ենք մտնենք։ Մի հատ զանգեմ, ամեն ինչ պարզ կլինի։ Մի հատ իմանամ ինչ են որոշ է, ինչ անելու, կարո՞ղ ա ռոդը շուտ ա գնացել։ Զանգի, զանգի։ Հիմա ամեն ինչ պարզ կլինի։ Են ինքնը։
Ամեն դեպքում զանգեմ տենամ տուն գալու է, թե չէ։ Ալո, Մոգ, բարև Մոգ ջան, ո՞նց ես։ Հա, Մոգ ջան, ես ուզում էի ձեր տուն գայ, տուն մեկ լինելու։ Չէ, բա ռիպսիմ են տունը, չի, գոնե իրան կտենամ։ Չէ, լավ, լավ, իրիկուն է տունը չեք լինելու, իրիկունը կանցնեմ։ Հասկացա, լավ, ուրեմն թող մնա մի ուրիշ անգամ։ Լավ, թող մնա մի ուրիշ անգամ, լավ։ Ոնց մտածել ենք, ատենց էլ կարանք անենք, ամեն ինչ մեր ուզածովը։ Հիմա ինչ գնացինք։ Չէ, հիմա չէ։ Բա երբ։ Արի սպասենք, մի քանի ժամը մեզանից բան չի գրել, հազար մարդու աչք կա, Երևանը ավելի հեշտ կլինի։ Պլանները փոխելը լավ նշան չի։ Բայց որ ասում ես, տենց էլ կանենք։ Բայց զգուշանալը լավ բան է, չէ։ Զգուշանանք, լավ, մի քանի ժամից կգանք։ Շուշան Սարգսյան, 50 տարեկան, ամուսնացած է, ունի մեկ դուստր, չի աշխատում։ Ոյ, բարի գորես, ուշաց էր, մա։ Ոյ, վազել ու վենակիր, դուրս գալուց էլ արտակը զանգեց։ Մա, ինչ էր ուզում։ Ոյ, եսի չի մանամ, որ ասեմ կարոտ էլ էր կավոտում, կամ աղնապակս կամ բախետում։ Հա, կարոտ էլ էր, բա ոնց, էլի փող ա ուզելու, չէ։ Նրա կարոտն ու բոլոր զգացմունքները մենակ փողի մեջ են։ Երևի հազար անգամ մերժել եմ, որ սուտ չասեմ, չէ, երևի 30 անգամ փող ուզել ես մերժել եմ։ Այդ տղան տենց էլ չսովորեց աշխատել, 30 տարեկան է, բայց աշխատանքը չգիտի ինչ բան ա։ Մայ ջան, քրոջը տղին ա, բայց չնեղանաս էլի, մորքուրն ա մեղավոր, որ իրա տղեն մինչև օրս չի աշխատում, ինքը ամբողջ կյանքում իրան նեղություն ա տվել, որ Արտակը չաշխատի, ու Արտակը մինչև հիմա նույնիսկ իրա մոր արածը չի գնահատում։ Լաբրիկ ջան, այդ իրանց գործն ա։ Լսի, ես շտապում եմ, վազ եմ էլի, Լիլիթը երևի արդեն 5 անգամ զանգեց։ Լավ, մամ ջան, գնա։ Հա, ցավ, տամ գնում։ Հա, ես Արտակին ասել եմ, որ դու տանը չես, ընկերուհուդ տանն ես գիշերելու։ Լավ, հենց որ հանգիստ գնա տուն, մինչև ես վաղը կգամ, եղա՞ բալես։ Մամ, բանալի դուր, մորացել ես, որ բանալու համար էինք հանդիպել, գիտես չէ, ես իմը կորցրել եմ։ Ռիջան, գլխ մսխելք չի մնացեց։ Սվերցրու, ես վազեցի քաղցրել։ Եղա։ Գնացի։ Հաջող, միջեր վաղայան։